8800-ից մոտարապես 3000 հեկտարն է օգտագործում։ 5800 հեկտար Կամբայոձորի մարզի վարելահողերի շուրջ 66%-ն անմշակ է։ Մարզի գյուղատնտեսության և շրջակամիջավայրի վարչության պետի խոսքով, որոքելի հողերի չմշակման հիմնական պատճառը դրանց մասնատվածությունն է։ Հիմա մենք Մալիշկա բնակավայրում ենք, որտեղ մեկ շնչին հասել է 1200-1500 մետր ջրովի հող։ Եվ 1500 մետր ջրովի հողով պտղատու այգի կամ խաղող այգին չի կարող 4 շնչանոց ընտանիքի բավարար օրհասական խնդիրը լուծելու։ Դրա համար այստեղ իմ հենց Մալիշկա գյուղում հողը մնացել է անմշակ։ Գեղամ Մարկարյանը նշում է, մարզային համայնքներում, որտեղ չմասնատված հողերն ավելի շատ են, պատկերն այլ է։ Մենք Արենի համայնք ունենք, Աղավնաձոր, Ռինդ, Ելփին, Արենի բնակավայրեր, որտեղ 0.5-ից ավել է հողը, մեկ բաժինը, 2 բաժին հողը 1 հեկտար հողը, 1 հեկտար հողից 5 ստանում է 20 տոննա, 15-ից 20 տոննա խաղող, և դա անում է մոտ 3-4 միլիոն դրամ փող, ու դա կաղում ընտանիքը պայել և ապրում է, ստեղ չկա, չեն ապրում։ Հողերի մասնատվածության խնդրի լուծումը Մալիշկայի վարչական ղեկավար Գարիկ Նազարյանի խոսքով շատ բարդ է, գրեթե անլուծելի։ Մարդկա իրականում ուզում է 1 հեկտար հող մշակի կամ 2 կամ 3, կան պետական ծրագրեր, որ աջակցում են և տալիս են նորմալ տոկոսադրույքով գումար, հիմնելու, ինտենսիվ այգի հիմնելու, ու սենց ամեկը վաճառում, ամեկը չի վաճառում, իսկ սենց նպատակահարմար չի էլի, սենց արհեստական խնդիրներ են գալի։ Գյուղատնտեսության ոլորտի փորձագետ Գառնիկ Պետրոսյանի դիտարկմամբ հողերի ստացվող փոքր եկամուտն էլ դառնում է դրանց չմշակման հիմնական պատճառներից մեկը։ Շատ դեպքերում մեր գյուղացին աշխատում է արտադրանքը թողարկում և ոչ շահեկան գնով է ապրանքների իրացումը կատարում։ Բարձր են կատարվող ծախսերը, ցածր արդյունավետ է մեքենայացման մակարդակը և բնականաբար այս ամենը բերում են գյուղացական արտադրանքի ինքնարժեքի բարձրացման և բնականաբար գյուղացին շատ ցածր շահույթ է ստանում կամ առանցին դեպքերում նույնիսկ չի ստանում։ Վայոցձորում հողերի չմշակման հաջորդ պատճառը ջրերի սակավությունն է։ Ընդհանուր Վայոցձորում 10,000-ը անջրտի վարելահողեր են։ Եղեկնաձոր համայքը, Մալիշկա, Գլաձոր, Վերնաշենը 1000 հեկտար հող կա անջրտի։ Ըստ Գեղամ Մարկարյանի ջրամբարների կառուցումը խնդրի հնարավոր լուծումներից մեկն է։ Վայոցձորի ջրհավաք ավազանը ունի 650-700 միլիոն խոհանարդ մետր ջուր։ Այդ ջրից մենք օգտագործում ենք ընդամենը 140 միլիոն խոհանարդը, Սևանա ներառյալ։ Մնացած ամբողջ ջուրը գնում է Նախիջևան։ Էկոնոմիկայի նախարարության հայտնած տվյալներով Հայաստանում շուրջ 442,000 հեկտար վարելահողից ոռոգելի է 116,000-ը։ Նախարարության գյուղատնտեսական ծրագրերի նախագծման վարչության պետ Իռա Փանոսյանի խոսքով, պատկերը փոխելու համար մի շարք ծրագրեր են իրականացվում։ Ջրավազանի կառուցման հետ կապված ծախսի մինչև 50% հետ վերադարձի գործիքն է աշխատում և ոռոգման առաջադիմական տեխնոլոգիաների ներդրման համար մինչև 60% ծախսի սուբսիդավորում է իրականացվում։ Իռա Փանոսյանը ասում է, Հայաստանի վարելահողերի շուրջ 42%-ը խիստ մասնատված է, յուրաքանչյուրը մոտ կես հեկտար մակերեսով։ Խնդիր լուծելու համար այժմ Արմավիրի մարզում իրականացվում է հողերի խոշորացման պիլոտային ծրագիր։ Արդյունքների ամփոփումից հետո պարզ կդառնա ներդնել այն բոլոր մարզերում, թե ոչ։ Գյուղատնտեսության ոլորտի փորձագետը, սակայն, հողերի կոնսոլիդացումը առաջնային խնդիր չի համարում։ Եթե գյուղացին արտադրանքը արտադրում է և չգիտի որտեղ իրացնի շահեկան գնով, ուրեմն ինչի մասին է խոսքը։ Դրա մասին մենք պետք է մտածենք առաջին հերթին, հետո նոր պայմաններ, հնարավորություններ ստեղծենք, որպեսզի գյուղացին ինքնակամ, ինքը հասկանալով, շահագրգռված լինելով, մոտիվացված լինելով, ինքը ուրեմն ձգտի, հա, այդ խոշոր ուրեմն տնտեսությունների ստեղծմանը կամ հողերի համախմբմանը, կոնսոլիդացմանը։ Կառավարության 2021-2026 թվականների գործունեության միջոցառումների ծրագրով նախատեսված է մինչև 2023 թվականին մշակովի դարձնել վարելահողերի շուրջ 57%-ը։ Մոտավոր հաշվարկով Հայաստանում այժմ վարելահողերի կեսն անմշակ է։ Քրիստինե Թորոսյան, Ժիրայր Հաբեցյան, Նարման Թովմասյան, Լուրեր։